Սամսխ Ջավախքի պետական համալսարանում տեղի ունեցավ հանդիպում տարածքային ռեզերվի ստեղծման շուրջ։ Գումարտակի հրամանատարը շտաբի պետը եւ սերժանտ ուսանողներին եւ վարչակազմի աշխատակիցներին տեղեկացրել են պահեստազորի մասին եւ պատասխանել ներկաների կողմից տրված հարցերին։ Հանդիպմանը ներկա էին բոլոր 4 ֆակուլտետների ուսանողներ, գիտական եւ վարչական անձնակազմի ներկայացուցիչներ։ Տարածքային ռեզերվը Վրաստանի պաշտպանության նախարարության նախագիծն է, որն իրականացվում է ազգային Վարդիայի կողմից եւ որում կարող են գրանցվել Վրաստանի 18-ից 51 տարեկան քաղաքացիները, այդ թվում 18-ից 22 տարեկան ուսանողները։ Տարածքային ռեզերվ ընդգրկված քաղաքացիների համար կկնքվի 4 տարվա վճարովի պայմանագիր։